Ողջույն, նախորդապատվա մշակութային անցուդարձյան փոփման մշակութային ազդագիրն է շողակաթի եթերում։ Անցնող 7 օրերը բավական հետաքրքիր մշակութային երանգուն էին։ Դրանց ամենավառ ակնթարթերի մասին կպատմենք մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Մինչև մարտի 10-ը ազգային կինոյի զարգացման հիմնադրամը հայտեր է ընդունելու ազգային կինոյի հայակ մրցանակաբաշխությանը մասնակցելու համար։ Հայակ 2014-ին կմասնակցեն 2012-ին և 13-ին ավարտված ֆիլմերը առանց ժանրային սահմանափակման։ Կինոկենտրոնը մրցանակաբաշխության մանրամասները հայտարարել է ասուլիսում և ներկայացրել նախաձեռնության աջակիցներին։ 2014-ին լրանում է հայկական կինոյի լեգենդի Փարաջանովի 90-ամյակը։ Ազգային կինոյի հայակ մրցանակաբաշխությունը նվիրվում է հենց Փարաջանովի հոբելյանին։ Հայակ 2014-ը նույնպես ունենալու է 15 անվանակարգ՝ լավագույն գեղարվեստական ֆիլմ, լավագույն ռեժիսոր, օպերատոր, սցենարի հեղինակ և այլն։ Սահմանված է լավագույն արտասահմանյան ֆիլմ անվանակարգ, ինչպես նաև Փարաջանովի անվան հատուկ մրցանակ։ Երկու նոր անվանակարգ է տրվելու հայ կինոյի երախտավորներին։ Կլինի Համո Բեկնազարյանի անվան մրցանակը հայկական կինոյում ներդրման համար։ Մամուլյանի մրցանակը կլինի ընդհանրապես կինոյում ներդրման համար, որը կարող է ստանալ ոչ միայն Հայաստանի, այլ նաև արտերկրի քաղաքացին։ Ազգային կինոյի զարգացման հիմնադրամի նախաձեռնությամբ ստեղծված մրցանակաբաշխությունը հայ կինեմատոգրաֆիստների աշխատանքների ամենամիաբաց մրցույթ է, այն միտված է խթանելու ազգային կինոարտադրությունը նպաստելու նոր անունների բացահայտմանը։ Դեռ նախորդ տարիներից հայակի կողքին է Օրանժ Արմենիա ընկերությունը, Օրանժն ի դեպ աշխարհի տարբեր երկրներում է աջակցում կինոգործիչներին, այդ թվում նաև Կաննի կինոփառատոնի հովանավորն է։ Մրցանակաբաշխության գլխավոր հովանավորը Աֆինա Պալադա ընկերությունն է։ Ընկերությունների միության նախագահ Հայկ Մաղաքելյանը ասուլիսին ներկայացված ողջույնի խոսքում նշեց, որ հպարտությամբ և ուրախությամբ են կանգնում հայակի կողքին, հույսով, որ այն կնպաստի ազգային կինոյի զարգացմանը։ Նախագծի կողքին է նաև ARM TV համահայկական ռուսալեզու հեռուստաընկերությունը։ Հիշեցնենք, որ հայակ կոչվում է երկու ձեռքերի միացությունը, ռուսերեն ասում են վիզիր, պտամատի ու ցուցամատի միացությունը կինոաշխարհում երկար ժամանակ օգտագործվել է որպես պատկեր փնտրելու միջոց։ 42 սանտիմետր բարձրությամբ ոսկեզօծ արձանիկները իրենց տերերին կգտնեն մայիսի 1-ին Օպերայի և Բալետի թատրոնում հանդիսավոր երեկոյի ժամանակ։ Աննա Թամրազյան, Գևորգ Ավագյան, մշակութային ազդագիր։ Երիտասարդների և սիրո բարեխոս Սուրբ Սարգսիտոնն այս տարի փետրվարի 15-ին նշեցինք։ Տոնական միջոցառումները մայրաքաղաքում սկսվեցին դեռ նախորդ օրվա երեկոյան։ Իթիվս մի շարք այլ իրադարձությունների տոնին նվիրված երկու ցուցահանդես բացվեց Գեղագիտության ազգային կենտրոնում և Նկարիչների միությունում։ Սիրո ուժն է անհաղթ կարգախոսն արդեն քանի տարի է Սուրբ Սարգսիտոնի ուղեկիցն է։ Այս տարի այն նշվեց փետրվարի 15-ին Գեղագիտության ազգային կենտրոնում բացվեց ամենամյա ցուցահանդես։ Ներկայացված էին կենտրոնի նկարչական ստուդիայի սաների աշխատանքները։ Փոքրիկների հաջողություններով ուրախանալու և աշխատանքներով հիանալու էին եկել նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, Արարատյան Հանրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Տերնավասարդ արքեպիսկոպոս Գճոյանը։ Գեղանկարներ, կոլաժներ, բատիկա, պանոններ, աշխատանքներում Սուրբ Զորավարն է որպես անհաղթ զինվոր և սիրահարների երազանքներն իրականացնող։ Այսպիսինն է Սուրբ Զորավարը երեխաների պատկերացմամբ։ Մինչ նկարել է, երեխաները ծանոթացել էին զորավարի վարքին, իսկ տոնի ժողովրդական ավանդույթի մասին փոքրիկներին ընտանիքի մեծերն են պատմել։ Մարդիկ ուտում են աղի բլիթը, հետո վրայից ջուր են խմում, նրանք քնում են և Սուրբ Սարգսիսը գիշեր գալիս է, այդ մարդկանց իր հետ միացնում է։ Ինքը բոլոր սիրահարներին փրկում է։ Մարիան 6 տարեկան է, ասում է նկարել է սիրահարների, որոնց հենց Սուրբ Սարգսիսն է միացրել։ Աղջիկ ու տղա վերևը կամար ծաղիկներով, կամարից վերև թռչուններ։ Նկարել եմ Սուրբ Սարգսիսին իր ձիավորների հետ, շատ ուժեղ հաղթել է ամեն տեղը։ Նկարել եմ այն պահը, որ Սուրբ Սարգսիսը 7 հրեշտակների ուղեկցությամբ գնում է, որպեսի հասնի սիրող զորքերին։ Իսկ թե ինչ են հասկանում փոքրիկները սեր ասելով, յուրաքանչյուրն իր մեկնաբանությունն ունի։ Ինչ-որ բան է, որ աղջիկ ու տղա իրար գտնում են,
Միանում են։ Դե երբ որ մաման տուն է գալիս, կարոտում են, գնում են, գրկում են իրան։ Սեր է, դա ես մտածում եմ, որ մեկին սիրում ես, այդ սերը, որ մարդիկ իրար օգնում են, վստահում են իրար, դա այս սերը։ Տոնի առիթով ցուցահանդես բացվեց նաև նկարիչների միության տանը։ Ավանդույթն արդեն 5 տարվա պատմություն ունի։ Ցուցահանդես մրցույթը կազմակերպում են Արարատյան հայրապետական թեմն ու նկարիչների միությունը։ Գեղանկարների, գրաֆիկայի, քանդակների հեղինակները մինչև 35 տարեկան երիտասարդներ են։ Նրանք նկարիչների միության անդամներ են, ուսանողներ։ Ցուցահանդեսին ներկայացված էին շուրջ 60 երիտասարդ արվեստագետի 80-ից ավելի գործեր։ Թեման սերն է, սեր միմյանց, երեխայի, ծնողի, հայրենիքի նկատմամբ։ Ըստ նկարիչների միության նախագահի, սերը լայն հասկացություն է, բայց բուն տոնի նվիրված աշխատանքները քիչ էին։ Այդ պատճառով ընտրություն կատարելիս մասնագետները հաշվի են առել գործի գեղարվեստական արժանիքները։ Հակոբը երրորդ անգամ է մասնակցում այս մրցույթին։ Նախորդ տարի էլ գլխավոր մրցանակին է արժանացել։ Այս տարի էլ որոշել է ներկայացնել 3 քանդակ, քանի որ առանձնահատուկ վերաբերմունք ունի տոնի նկատմամբ։ Սուրբ Սարգիսը ինձ համար ամենակարևոր տոներից մեկն է մեր համար, նրա համար, որովհետև Սուրբ Սարգիսը եւ իր որդին եւ 14 ռազմիկների հետ զոհվեց հանուն քրիստոնեության, եւ ինչու եւ չմոռանանք, որ նա նույնպես եղել է մեր էպոսների ոչ միայն ռազմիկի եւ սիրո հովանավորը։ Մարիամը հաճախ է մասնակցում ցուցահանդեսների, ասում է փորձում է բաց չթողնել իր աշխատանքները ցուցադրելու որևէ առիթ, ու հատկապես երբ ցուցահանդեսի թեման սերն է։ Մենություն եւ մերժում։ Նկարչուհին իր այս գեղանկարներն անցյալ տարի է ստեղծել։ Սերը այնքան լայն, այնքան բազմաբովանդակ, այնքան ընդգրկուն զգացում եւ զգացմունք է, եւ նաեւ զգացողություն, որ այն չես կարող սահմանափակել միայն այդ ուրախ երջանիկ պահերի մեջ։ Ինքը ունի նաեւ դրսեւորումներ, եւ այն մենությունը, որ կարող ես զգալ դրա հետևանքով կամ դրա բացակայության հետևանքով, նույնիսկ եթե դրա ընթացքի մեջ է, կամ նույնիսկ եթե սիրատը տանձնավորության հետ է, անլցնելի է ու անկիսելի։ Սուրբ Սարգսի տոնին նվիրված հանրապետական ցուցահանդես մրցույթի արդյունքները կամփոփվեն հաջորդ շաբաթ։ Նկարիչների միությունը սահմանել է 12 մրցանակ 4 անվանակարգերում՝ գեղանկար, գրաֆիկա, քանդակ, դեկորատիվ կիրառական արվեստ։ Աշխարհի հայ նկարիչների միավորումը հնարավորություն է ընձեռելու մասնակիցներին տարվա ընթացքում արտերկրում սիմպոզիումների և ցուցադրությունների մասնակցել։ Անուշ Առաքելյան, Ռոբերտ Խարազյան, Մշակութային ազդագիր։ Մոսկվա կինոթատրոնում փետրվարի 14-ին տեղի ունեցավ Արտավաստ II-րդ Պատիվը կյանքից վեր գիտահանրամատչելի ֆիլմի պրեմիերան։ Ֆիլմի ռեժիսորը Վահե Սուքիասյանն է, սցենարի հեղինակը՝ պատմաբան Արտակ Մովսիսյանը։ Սա հեղինակի 4-րդ ֆիլմն է։ Այն այժմ թարգմանվում է անգլերեն ու ռուսերեն և շուտով կներկայացվի նաև Սփյուռքում։ Արքան փրկելու համար իր ժողովրդին կամ երկիրը ինքն է զոհաբերել իր սեփական անձը։ Արտավաստ II-ը մեր պատմության այն եզակի արքաներից է, որ աստվածացվել է դեռ կենդանության օրոք։ Թագավորել է Քրիստոսից առաջ 55-ից 34 թվականներին, և ի տարբերություն հոր Տիգրան Մեծի հրճակվել է ոչ միայն որպես հզոր տիրակալ, այլև մշակութային գործիչ, մշակութային երկրի արքա։ Նա մշտապես աչքի առաջ է ունեցել սրբազան լեռան վեհաշուկ տեսքը։ Արտավաստ II-ը գրել է ողբերգություններ, պատմական երկեր և ճառեր։ Բանաստեղծ արքայի այդ կերպարը պսակված է նաև վեհանձնությամբ։ Քրիստոսից առաջ 34 թվականին, երբ Անտոնիոսը ներխուժում է Հայաստան և շարժվում Արտաշատի վրա, Արտավազդը հանձնվում է ինքնազոհության գնով երկիրը փրկելով ավերածություններից ու արյունահեղություններից։ Գերության մեջ հայտնվելով նրանց խոստացված էր ազատություն, եթե կխոնարհվեին և Կլեոպատրային կկոչեին թագուհիների թագուհի, բայց ինչպես ռոմեացի պատմիչներ են նշում, նրանք Կլեոպատրային դիմեցին միայն անունով, նույնիսկ թագուհի չկոչեցին, այսինքն պատիվը ավելի վեր դասեցին երկրային կյանքից։ Արտավաստ II-րդ ֆիլմը Արտակ Մովսիսյանի 3-րդ նմանօրինակ աշխատանքն է։ Ինչպես նախորդ երկու ֆիլմերը, այնպես էլ այս աշխատանքը ֆինանսավորել է Լոս Անջելեսում բնակվող Յարալյան ընտանիքը։ Ռեժիսորը Վահե Սուքիասյանն է։ Որպեսզի մենք մեր ապագան հասկանանք, մենք գոնե պիտի մեր անցյալը ընկալենք և գնահատենք, իսկ մենք անցյալը շատ ժամանակ գնահատում ենք միայն ցավի, տառապանքի, կորուստի, եղերնի տեսանկյունից։ Համոզված եմ, որ Արտավազ II-ը կարող է շատ լավ օրինակ հանդիսանալ մարդու դաստիարակման և
ինքնազարգացման ճանապարհին։ Ճանաչողական այս ֆիլմը շուտով հասանելի կլինի նաև ռուսերեն և անգլերեն տարբերակներով։ Հասցեագրված ինչպես օտարազգիներին, այնպես էլ հայերենին չտիրապետող մեր ազգակիցներին։ Նշան Աբասյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Ընթերցողի սեղանին նոր գիրք է դրվել։ Լույս է տեսել բանաստեղծ Կարեն Անտաշյանի «Ծիլիծով գիրք հմայության բանաստեղծությունների ժողովածուն»։ «Ծիլիծովը» կենաց հասուն բնազների և հմայական հետազոտությունների գիրք է, այսպես է բնաբանում գրում հեղինակը։ Գրքի շնորհանդեսը փետրվարի 15-ին էր։ Բոլոր արարածների մերան չընդհատվող կենդանի սվարդ ջուր։ Այսպես է սկսվում Կարեն Անտաշյանի «Ծիլիծով» գիրքը։ Սա բանաստեղծի արդեն երրորդ գիրքն է։ «Ծիլիծովը» փոքրիկ ջրամբար է, որը գտնվում է Տավուշի մարզի Քոլագիր գյուղի մոտ։ Այստեղ է ծառայել հեղինակը, անունն այնտեղ է լսել և տպավորել հնչյունային խաղով։ Գիրքը ընդհանրապես ջրի և ջրից ծնված բոլոր կենդանի արարածների հարաբերությունների մասին է, որի ամբողջությունն էլ բանաստեղծն անվանում է «Ծիլիծով»։ Եթե առաջին գրքում բանաստեղծը փորձում է հասկանալ իր կառուցվածքի էությունը, ինչից է ինքը կազմված, ինչ է իրենից ներկայացնում մարդ արարածը և գալիս այն եզրահանգմանը, որ ինքը 78%-ով ջուր է, որը պետք է փոխանցվի, նաև կարող է հավերժության այսպես գնալ այդ 78%-ը և վերածնվել մեկ այլ վայրում, ապա երրորդ գրքի մեջ «Ծիլիծով» ավելի զարգացնելով այս ջրային թեման, Կարենը փորձում է ճանաչել բնությունը և բնության մետաֆիզիկական այսպես ճանաչողության է գնում։ Մասն անկարող կլիներ ճանաչել ամբողջը, թե հումքն ամենուր նույնական չլիներ, այստեղ և այնտեղ, մեծում և փոքրում։ Այս տողերով բանաստեղծը շեշտում է, որ ինքնաճանաչողության իր հերթական փորձն է անելու այս անգամ ջրի միջոցով։ Այս գիրքը բանաստեղծն անվանում է նաև հմայությունների գիրք։ Այն ոճավորված է նախաքրիստոնեական շրջանի հայկական հնագույն հմայությունների, խաղիկների, թուղթու գրերի ոճով։ Բանաստեղծի խոսքով սա փորձ է վերադառնալ այն արմատներին, որտեղից բանաստեղծությունը սկիզբ է առել և նույն ոճավորմամբ գրել ժամանակակից տեքստ։ Սա իմ ապրած կյանքն է, և շատ հաճախ այդ բանաստեղծությունները, որ հայտնվել են գրքում, ոչ թե հաջորդել են իրադարձություններին, որոնք տեղի են ունեցել իմ կյանքում, այլ նախորդել են։ Ես դրա համար գիրքը կոչել եմ «Հմայությունների գիրք»։ Շատ հետաքրքիր հարաբերություններ կան խոսքի, բանաստեղծական խոսքի, հմայական խոսքի և իրականության միջև, և գիրքը կարելի ասել այդ խորհրդավոր հմայական հարաբերությունների հետազոտությունն է։ Լեզվական տարբեր փորձարարություններով ստեղծագործող Կարեն Անտաշյանն իր հայեցակարգը մեկնաբանում է հետևյալ բնաբանով. Կյանքի ինքնարարումը ջրից նույնական է լեզվի իմաստներ խոսելուն, իսկ լեզվի բնազդին հետևելով բանաստեղծել է իրականություն հրահրող հմայություն։ Ես բացահայտել եմ մեր լեզվի ճոխ հնարավորությունները և բանաստեղծելու այդ մեթոդը, այսպես ասած, կոչում եմ լեզվի բնազդին հետևելով բանաստեղծել։ Լեզվի բնազդը ինչ է, այսինքն երբ որ լեզվի ծննդյան ժամանակ շատ վաղուց մարդիկ, ասենք, ճյուղ բառը կոչել են ճյուղ, արև բառը կոչել են արև, այդ ինչ զգացողություն է, այդ ինչ զգայարան է, հաստատ չեն հորինե, այդ բնազդին պայմանական կոչել եմ լեզվի բնազդ։ Կարեն Անտաշյանը բացի բանաստեղծ լինելուց հայտնի է նաև որպես գրական նախագծերի հեղինակ։ 2009 թվականին գրող և գրաքննադատ ընկերների հետ սկսել է «Գրանիշ» նախագիծը, որի գլխավոր նպատակը արդի հայ գրողների և գրականության հանրահռչակումն է։ Պատահական չէ, որ մինչ գրքի լույս տեսնելը «Ծիլիծովն» արդեն մեծ աղմուկ էր բարձրացրել։ Համացանցում հայտնվում էին բանաստեղծությունների տարբեր հոլովակներ, գրքից հատվածներ, բանաստեղծի գործընկերներն էլ են փաստում։ Կարեն Անտաշյանն այն սակավաթիվ գրողներից է, ովքեր օժտված են գիրքը գովազդելու հմտությամբ։ Գիրքը վաճառքում է 365 օրինակով յուրաքանչյուր տարվա 1 օրվան համապատասխան։ Առցանց օրագրով մինչև շնորհանդեսը ընթերցողները կարող էին ամրագրել իրենց նախընտրածորն ու ստանալ անվանական գիրք, իսկ շնորհանդեսից հետո, ինչպես հեղինակն է ասում, արդեն օրը կնտի իր ընթերցողին։ Մարինե Քոչարյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Հաջորդիվ ևս նոր գրքերի մասին ենք խոսելու։ Մեր մշտական խորագրի հեղինակ Հերմինե Հակոբյանն այսօր պատմելու է Առնո Գայգերի «Ձեր թագավորն իրաք սորավայրում» գրքի, Արամ Թուփչյանի թարգմանած «Համլետի» նոր հրատարակության և «Մայծան ողբերգության» աշխարհաբար երկրորդ հրատարակության մասին։ Երևանի գրախանութներում արդեն կա Վիլյամ Շեքսպիրի «Համլետ» ողբերգության նոր թարգմանությունը։ Սարգիս Խաչենց «Print Info» հրատարակչատների համագործակցությամբ գրական կոթողներ շարքում լույս տեսած գիրքը
թարգմանիչ Արամ Թոփչյանի 4 տարվա աշխատանքի արդյունքն է։ Թարգմանչի ձեռքի տակ են եղել Շեքսպիրյան ամենահայտնի հոգեբանական ողբերգության մասին վերջին տարիների գիտական աշխատությունները։ Բացի բնագրի ծարված նոր թարգմանությունից, գրքում ընդգրկված են մանրակրկիտ մեկնություններ եւ 300 էջանոց ծավալուն ուսումնասիրություն։ Առանցին գլուխներով ներկայացված են 18-ից 20-րդ դարերում Համլետի մասին արտահայտված կարևորագույն կարծիքները, մտքերը, արծարծված են դանյական արքայազնի կերպարին վերաբերող հետաքրքիր ու հավերժական հարցերը։ Երկու պրակով ներկայացված են արխիվային լուսանկարներ, այդ թվում Համլետի Էժեն Դելակրուայի նշանավոր նկարազարդումների վերարտադրությունը։ Գրքի կազմին Համլետի առաջին հրատարակության խորհրդանիշն է։ Անդրադարձել եմ Համլետի հետ կապված ամենատարբեր հարցերի. Աղբյուրների խնդիրը, գրության ժամանակի խնդիրը, բազմաթիվ անպատասխան հարցերի, որոնք քննարկվում են մինչև այսօր, մեկնություններն ամենատարբեր բնույթի են. բնագրագիտական, գրականագիտական, պատմագիտական, թատերագիտական եւ այլն։ Հատուկ ուշադրություն եմ դարձրել այն մութ հատվածներին, որոնք ընթերցողների համար սովորաբար անհասկանալի են եւ լրացուցիչ մեկնաբանության կարիք ունեն։ Զանգակ հրատարակչությունը ներկայացնում է նոր հեղինակի։ Առաջին անգամ հայերեն է թարգմանվել ավստրիացի հայտնի արձակագիր Արնո Գայգերի ստեղծագործություններից։ 2005-ին Ֆրանկֆուրտում գերմանախոս հեղինակներին տրվող գրական մրցանակին առաջինը Արնո Գայգերն է արժանացել։ Ավստրիացի ժամանակակից գրողի այս գործը այն հազվագյուտ գրքերից է, որ տևական ազդեցություն են թողնում մարդկանց հոգիներում։ Ձեր թագավորը իր աքսորավայրում Վիպակում հեղինակը պատկերում է իր հորը, որը 15 տարի տարապելով Ալցհայմերի հիվանդությամբ սեփական տանը իրեն աքսորավայրում է զգում։ Գայգերը նկարագրում է հուզիչ պատմություն այն մասին, թե ինչպես է հիվանդությունը աննկատ մուտք գործում եւ փոխում ընտանիքի կյանքը, նաեւ թե որքան ժամանակ է պահանջվում հասկանալու համար, որ հոր հետ կատարված փոփոխությունները իրականում հիվանդության ախտանիշեր են։ Հատկապես հուզիչ է հեղինակի կարեկցանքն ու ըմբռնողությունը։ Նա հասկացել է, որ միայն սիրով եւ հոգատարությամբ է հնարավոր հորը մոտենալ, եւ դրա շնորհիվ նրանք մտերմանում են ավելի, քան երբևէ։ Ձեր թագավորը իր աքսորավայրում գիրքը վաճառվում է Կոմիտաս 49 կոտորակի 2 հասցեում գտնվող Զանգակ գրատանը եւ Երևանյան Մյուս գրախանութներում։ Թարգմանիչն է Գայանե Գինոյանը։ Շատ ավելի հեշտ է Ալցհայմեր հիվանդության մասին խոսել, քան թե խոսել այդ հիվանդության մասին, երբ որ դրանով տարապում է քո հայրը, քո հարազատը։ Եվ ինքը դա ներկայացնում է, բայց նաեւ կարողանում է ինքը մնալ մի տեսակ վայելու չհեռավորության վրա ընթերցողից, որ չի պարտադրում ինքը իր անձնական ցավը, անձնական պատմությունը ընթերցողին։ Այսինքն այդ նրբանկատությունը, նրբազգացողությունը անդադար զգում ես։ Մայրաթորի հրատարակչական բաժինը անցյալ տարի նախաձեռնեց Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության պոեմի աշխարհաբար թարգմանության երկրորդ հրատարակությունը։ Ավելի Նարեկ անունով հայտնի գրքի 2012-ին արված առաջին հրատարակությունը շատ արագ սպառվեց։ Այն այսօր ամենապահանջված գրքերից է։ Մկրտիչ Խերանյանի «Անցյալ դարակեսին» առած թարգմանությունն է։ 20-րդ դարում հենց Մկրտիչ Խերանյանից է սկսվել Նարեկի գիտական ուսումնասիրությունը։ Մատյան ողբերգության պոեմը հայ միջնադարյան գրականության ամենանշանակալից գործն է եւ մարդկության ստեղծած մեծագույն արժեքներից մեկը։ Այն ամփոփում է լավագույնը, որ ստեղծել է հայ քերթողական միտքը հնագույն ժամանակներից մինչեւ 10-րդ դարը։ Նորատիպ այս հատորյակը իրենից ներկայացնում է պոեմի ամբողջական թարգմանությունը։ Ներառված են նաև այն գլուխները, որոնք Խորհրդային Հայաստանում կրոնական բովանդակության պատճառով չեն տպագրվել։ Երկրորդ հրատարակության մեջ մի քանի նորամուծություններ են ընդգրկվել, փոխվել են նաև գրքի չափսերը։ Մենք ավելացրել ենք մեծ բառարան, հիմնականում ընդգրկել ենք բառարանում գրաֆարյան բառերը, որոնք այսօր շատ քիչ գործածական են։ Նարեկի գրեթե ամեն տող սուրբգրային որևէ հատվածի ակնարկե կամ որևէ հատվածի մեջ բերում է, որպեսզի ընթերցողը հեշտությամբ կարողանա կողմնորոշվել, ավելի խորը հասկանալ համար, թե ինչի մասին է ասում Նարեկը, մենք տվել ենք ուղղակի համապատասխան հնգումներ տողատակում։ Ամբողջական Նարեկը կարելի է ձեռք բերել Մայրաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում, Մայրաթորի տարածքում և Երևանում, Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Հավաքյան, Մշակութային ազդագիր։ Փետրվարի 12-ին հայ գրականության բարձր գագաթներից մեկի Հրանտ Մաթևոսյանի ծննդյան օրն էր։ Նա կդառնար 79 տարեկան։ Շատ գրողներ բանաստեղծներ ունիք, բայց պետք է ներեք ինձ, եթե ասեմ, որ այն ուժը, որ անհրաժեշտ է, հսկայական Հրանտ Մաթևոսյանի մեջ է։ Մի առիթով Մաթևոսյանի մասին ասել է Վիլյամ Սարոյանը։
Իսկ թե ովքեր են այս շաբաթվա հոբելյարները, կիմանանք, եթե դիտենք մեր հաջորդ տեսաշարը։ 1887 թվականի փետրվարի 17-ին է ծնվել Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի հիմնադիր անդամներից ականավոր լեզվաբան Գրիգոր Ղափանցյանը։ Իր մենագրություններում և բազմաթիվ հոդվածներում ուշագրավ բացահայտումներ է արել հայոց լեզվի զարգացման պատմության, հայ ժողովրդի կազմավորման, նրա հնագույն լեզվաէթնիկական ակունքների վերաբերյալ։ 1877 թվականի փետրվարի 18-ին է ծնվել նշանավոր հայ գրող հրապարակախոս Դերենիկ Դեմիրճյանը։ Դեմիրճյանի պատմվածքներում դրսևորվում է գրողի մեծ մարդասիրությունը, իսկ դրամատիկական գործերում պատկերվում է մարդու եսասիրական նկարտումների և համազգային շահի հակադրությունը։ Դեմիրճյանի քաջնազար կատակերգությունն այդ առումով հայ դրամատուրգիայի գագաթներից է։ Գրողի ստեղծագործության գլուխգործոցը, սակայն, Վարդանանք պատմավեպն է, որն իր կերպարների հարստությամբ, ազգային խնդիրների խորքային մեկնաբանությամբ նոր բարձունքի հանեց հայ պատմավիպագրությունը։ 1869 թվականի փետրվարի 19-ին է ծնվել ամենայն հայոց բանաստեղծը, բոլոր սերունդների սիրելի գրող Հովհաննես Թումանյանը։ Նրա ստեղծագործություններում մարմնավորված են հայ ժողովրդի հավաքական իմաստությունն ու հանճարը, տենչերն ու երազանքները։ Հարուստ է Թումանյանի գրական ժառանգությունը, բանաստեղծություններ, պոեմներ, քարյակներ, բալլադներ, պատմվածքներ ու հեքիաթներ, ակնարկներ, քննադատական ու հրապարակախոսական հոդվածներ, որոնք վերաբերում են աշխարհի ու մարդու գոյության իմաստին։ 1938 թվականի փետրվարի 22-ին է ծնվել աշխարհահռչակ հայ ռեժիսոր Արտավազդ Փելեշյանը։ Իր ֆիլմերում նա վերացրեց խաղարկայինի և վավերագրականի միջև եղած սահմանը, երկուսն էլ մոնտաժելով իբրև իրական բանաստեղծական էություն։ Փելեշյանի «Լեռնային պարեկ», «Մարդկային երկիրը», «Սկիզբը», «Մենք» և մյուս ֆիլմերը փայլում են իրենց բացառիկ էսթետիկայով, գեղարվեստական ոճով և կինոլեզվի նոր արտահայտչամիջոցներով։ Սերգեյ Փարաջանովը Փելեշյանին անվանել է «Բացառիկ կինոհանճար»։ Կինոյի և հեռուստատեսային արվեստների Բրիտանական ակադեմիան տարվա լավագույն ֆիլմը ճանաչել Ալֆոնսո Կուարոնի «Ձգողականություն» ֆիլմը։ Թեև ռեժիսորն ամերիկացի է, բայց ֆիլմի մեծ մասն անգլիական կինոստուդիաներում է նկարահանվել, այդ պատճառով էլ այն մասնագետները բրիտանական են համարում։ Էլ ինչ հետաքրքիր նորություններ կան միջազգային լրահոսում, նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձի ամփոփ պատկերը մեր հաջորդ տեսանյութում։ Մայնցի մայր տաճարին կից թանգարանում նախորդ շաբաթ մամլո ասուլիս է անցկացվել, որի ժամանակ Ուիլյամ Շեքսպիրի կյանքի և արվեստի գերմանուհի հետազոտող Հիլդեգարդ Համելշմիդ Հումելն ուշագրավ հայտարարություն է արել։ Նա երկու դիմանկարների լուսանկարներ է ներկայացրելու, ասել, որ դրանցում անգլիացի դրամատուրգն է պատկերված։ Հիլդեգարդ Համելշմիդ Հումելը նշել է, որ լուսանկարներում պատկերված է միևնույն մարդը տարբեր տարիքում։ Դիմագծերն ու հիվանդության նախանշանները, որոնցից տառապել է Շեքսպիրը, ըստ գերմանացի գիտնականի պատկերված են ճշտությամբ։ Այդ նախանշանները կարող էր իմանալ միայն այն նկարիչը, ով նստած է եղել կենդանի Շեքսպիրի առաջ, ընդգծել է Հումելը։ Փետրվարի 9-ից մինչև մայիսի 25-ը Իտալիայի Բոլոնիա քաղաքում ցուցադրվելու է հոլանդացի հայտնի գեղանկարիչ Յոհանես Վերմեերի ամենաճանաչված աշխատանքներից մեկը՝ «Մարգարտիա ականջողով աղջիկը կտավը»։ Միջազգային մամուլը գրում է, որ այս ցուցադրությունը մեծ հետաքրքրություն է առաջացրել և առաջին 2 օրվա ընթացքում կտավը դիտելու է եկել ավելի քան 120 000 մարդ։ Կազմակերպիչները վստահ են, որ շուտով այդ թիվը կբազմապատկվի։ Նշենք, որ «Մարգարտիա ականջողով աղջիկը կտավը» Հագայի Մաուրիցեյի թանգարանում է պահվում, որը նորոգման պատճառով ժամանակավորապես փակ է։ Ջոնաթան Լիվինգստոն Ջայը բեսթսելլերն ավելացել է ևս 4 գլխով, որն արդեն հասանելի է amazon.com կայքում։ Այս մասին հայտնել է հեղինակը, ամերիկացի գրող, փիլիսոփա Ռիչարդ Բախը։ Նա որոշել է նաև հրատարակել 1977 թվականին հրատարակված «Պատրանքներ հուշագրի» երկրորդ մասը։ Այն շարունակելու ցանկությունն առաջացել է 2012-ին տեղի ունեցած ավիավթարից հրաշքով ողջ մնալուց հետո։ Գրողի Բախի խոսքով վթարից հետո տեսիլքներ է ունեցել, որում հայտնվել են հոգևոր ուղեկցորդները, այդ թվում իր գրքի կերպարը Լիվինգստոն Ջայը։ Գազայում գտնվել է հին հունական աստվածներից մեկի Ապոլոնին դարեր շարունակ կորած համարվող բրոնզե արձանը։ Տեղացի ցկնորներից մեկը պատմել է, որ 500 կիլոգրամ քաշով արձան ինքն իրականում հայտնաբերել է անցած տարվա օգոստոսին ծովի հատակին, սակայն անտեղյակ լինելով դրա իրական արժեքից այն պարզապես տուն է տարել։ Ցկնորսի գտածոյի մասին տեղեկացել է ոստիկանությունը, որն էլ արգրավել է նմուշը։ Հնագետները դեռևս հնարավորություն չեն ունեցել զննել արձանը, սակայն ոստիկանության հրապարակած լուսանկարները դիտելով նրանք եզրակացրել են, որ այն առնվազն 2000 տարվա պատմություն ունի։
Britanական ֆիլմերի ամենամյա 12-րդ փառատոնն այս տարի կանցկացվի փետրվարի 22-ից մարտի 16-ը և նվիրված կլինի ներառական և հաղորդակցության խնդիրներին։ Երևանից բացի փառատոնային ֆիլմերը կներկայացվեն նաև Գորիսում, Գավառում և Գյումրիում։ Ֆիլմերի ծրագրին կարող եք ցանոթանալ Բրիտանական խորհրդի կայքում։ Իսկ թե ինչպես մեկնարկեց փառատոնը, կպատմենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք մեկ շաբաթից։